Այսօրվա պարգևատրվող նրանց շարքում է նաև կապիտան Ռուբեն Սանամյանը, որը Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի միջնորդությամբ և նախագահ Արմեն Սարգսյանի հրամանագրով պարգևատրվել է պետության բարձրագույն հայրենիքի շքանշանով։ Պարգևը ստանալու համար բեմահարթակ է հրավիրվում ազգային հերոսը՝ կապիտան Ռուբեն Սանամյանը։ Կապիտան Ռուբեն Սանամյանը հայրենիքի պաշտպանության ու անվտանգության ապահովման գործում ցուցաբերել է բացառիկ արիություն, ազնուրացություն և խիզախություն։ Կապիտան Սանամյանը հմտորեն ղեկավարել է հատուկ հետախուզական միջոցառումներ իրականացնող խմբի անձնակազմը, անձնական օրինակով քաջալերելով զինծառայողներին, առաջադրելով անհատական խնդիրներ, կազմակերպելով անվախ մարտական դիրքի ուղղությամբ հակառակորդի բազմակի գրողների կասեցումը, նրա կենթանի ուժին, սպառազինությանն ու ռազմական տեխնիկային հասցնելով զգալի կորուստներ։